Pastachapi eterum zanotatsek, ansnoch shapatva kerts ev manipulativ pandumnerin. Barev tes, yes Nane Manasyannem. Rusastani nakhagahi mamuli kartughar Dmitri Peskov-a pandel e, te Rusastanum aveli shat hay e aprum, kan Hayastanum. FIPM-a usumnasirel e Hayastanum ev Rusastanum anskatsvats verchin martahamarnere. Ayspes Rusastanum verchin martahamarn anskatsvel e 2020-21 tvakannerin, vori artyunknerov ait yerkrum aproh hayeri tiv-e mot 950.000 e. Նշենք, որ այդ երկրում բնակչության էթնիկ կազմի տվյալները ստացվել են ձեր ազգային պատկանելությունը հարցի պատասխանների հիման վրա, այսինքն հենց 950.000 է մարդկանց թիվը, որոնք իրենց ազգությամբ հայ են համարում։ Հատկանշական է, որ նախորդ 2010 թվականի մարդահամարի տվյալներով այդ թիվը կազմել է 1.182.000 մարդ։ Փաստացի այդ երկրում իրենց հայ համարողների թիվը զգալիորեն կրճատվել է վերջին 10 տարում։ Մինչդեռ Հայաստանում 2022 թվականի մարդահամարի տվյալներով բնակչության ճնշող մեծամասնությունը 2.875.000 մարդ հայ է։ Հետևաբար Ռուսաստանում եւ Հայաստանում պաշտոնական տվյալները հակասում են Պեսկովի պնդումներին։ Հայաստանում 3 անգամ ավելի շատ հայ է ապրում, քան Ռուսաստանում։ Անցնող շաբաթ մենք անդրադարձանք նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին ասուլիսի ընթացքում հնչած մի կեղծ պնդման։ Վարչապետը մանիպուլացնելով իր ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցության կասկածելի նվիրատվությունների մասին միջազգային հետաքննող լրագրողական կազմակերպության հրապարակումը պնդեց, թե իրենց օրոք են ընդունվել այնպիսի օրենքներ, որոնք թույլ են տվել լրագրողներին եւ հանրությանը հասանելիություն ունենալ կուսակցության նվիրատուների ցանկին։ Մինչդեռ նման օրենքներ եղել են նաև Փաշինյանի կողմից ոչ այդքան սիրելի նախկինների օրոք։ Այսպես, հեռավոր 2002 թվականին ընդունված կուսակցությունների մասին օրենքում սահմանվում էր, որ կուսակցության ստացած օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի հարյուրապատիկից ավելի արժողությամբ նվիրատվության աղբյուրը նշվում է կուսակցության ֆինանսական հաշվետվությունում, իսկ արդեն 2016 թվականին ընդունված օրենքը հստակ սահմանում էր, որ կուսակցությունը իր հաշվետվությունը պիտի ներկայացնի զանգվածային լրատվության միջոցով եւ Հայաստանի Հանրապետության հրապարակային ծանոցումների պաշտոնական ինտերնետային կայքում։ Այսօրվա համար այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական ցանցերում, հղումները գտեք մեկնաբանությունում։ Կհանդիպենք։